Բարձրաց ֆրինյուզի եթերում ազատ զրույցն է, այս ընթացքում եւս մեկ շաբաթ մեր զրուցակիցները հիմնականում լինելու են ազգային ժողովի падգամավորի տեխնացուներ, այս թողարկմանը ես զրուցելու եմ Լուսավոր Հայաստան կուսակցությունից ազգային ժողովի падգամավորի տեխնացու Դավիթ Խաշակյանի հետ, բարձրաց։ Հայաստանում կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոշության մեկ շաբաթը կարելի է ասել ավարտվեց։ Ինչպես անցավ ձեր կուսակցության Լուսավոր Հայաստանի համար, ինչ ֆորմատով, հասարակության ուղված ինչ հիմնական գլխավոր ուղերձներով եւ արդյունքների ինչպիսի ակնկալիքներով։ Շնորհակալություն, մենք շրջում ենք Բակերով, խոսում ենք քաղաքացիների հետ, բնակիչների հետ, մարդիկ, ովքեր հիմնականում կողմնորոշված չեն, թե ինչպես են քվեարկելու, եւ պետք է ասեմ, որ մարդկանց կենտրոնացվածությունը, լսելու ուշադրությունը շատ նման է նախորդ մեր ընտրություններին, այսինքն այս առումով ես պետք է դրական արձանագրում կատարեմ, որ մարդիկ այդուհանդերձ նույնքերպ շարունակում են լսել, եւ տեսանելի է, որ այդ մտահոգությունը բերում է նրան, որ փորձում են կենտրոնանալ եւ ճիշտ ընտրություն կատարել քաղաքական ուժերի միջեւ։ Եվ մենք այդպես շարունակելու ենք, որովհետեւ դալիճային հանդիպումները իհարկե իրենց տեղն ու դերը ունեն, բայց այն ուժերը, որոնք հանդիպում են դալիճներում, հիմնականում հանդիպում են իրենց համախոհների հետ, այսինքն մարդիկ, ովքեր այսպես թե այնպես պետք է իրենց ընտրեին, իսկ մեր պարագայում մենք հանդիպում ենք նաեւ չկողմնորոշված մարդկանց հետ, եւ դա կարծում եմ հիմնական առավելությունն է, եւ մենք նրանց ուղում ենք մեր ուղերձը համերաշխության եւ ազգային միասնության կառավարության ստեղծման ուղերձը, որովհետեւ բակ առ բակ ասում ենք, որ այս ստեղծված իրավիճակում, այս պարակտված մթնոլորտում մենք պետություն զարգացնել պարզապես չենք կարող։ Հիմնական ուղերձին իհարկե գկանք, հիմա ֆորմատի մասին ասացիք, տարբերությունը այն է, որ դալիճային հանդիպումներ գրեթե չեք ունենում, եւ իսկ տեսահոլովակներ, վիդեո, հա, այս հոլովակներ եւ այլն ձեզ մեղադրում են, որ ձեր տեսահոլովակը, այսպես ճակերտների մեջ ասեմ, ներմուծել եք Կանադայից։ Լուսավոր Հայաստանը միշտ ավելի կոպիտ բառ են օգտագործում, հա, ասում են գրագողություն։ Լուսավոր Հայաստանը հանդիսանում է լիբերալ միջազգային ալյանսի անդամ, մենք անդամակցում ենք այդ ալյանսին, եւ Ջասթին Տրյուդոյի կուսակցությունը Կանադայի լիբերալների եւս այդ ալյանսի անդամ է։ Եվ մենք այս մի քանի տարիների ընթացքում ինչ անդամակցում ենք այդ ալյանսին, աշխատել եւ շարունակում ենք աշխատել բազմաթիվ քաղտեխնոլոգների հետ, խորհրդատուների հետ, ում հետ քննարկվել է այս ֆորմատը, ովքեր ըստ էության հեղինակել են այն տեսահոլովակը, որը նաեւ իրականացրել էր պարոն Տրյուդոն։ Ուստի գրագողության մասին էստեղ խոսք լինել չի կարող, որովհետեւ հեղինակը ինքն է դա որպես գաղափար տրամադրել եւ ներկայացրել։ Հիմա կարելի է քննարկել, պետք էր այդքան նման ստանալ, թե պետք չէր այդքան նման ստանալ, բայց մի բանն է ակնհայտ, որ մենք դոփում ենք տեղում, եւ այդ շարժասանդուղքին հակառակ բարձրանալու պրոցեսը լավագույնս բնութագրում է այն, ինչ որ կա այսօր։ Մենք ջանք են գործադրում, առաջ շարժվենք, բայց որոշ հանգամանքներ արտաքին մեզ հետ են մղում։ Հիմա եթե մեր Էսքարոզ արշավի մեր ամենամեծ պրոբլեմը դա է, ես ուրախ եմ, որովհետև մյուս ուժերը բարի բունի մաստով հայոյում են միմյանց, թող մերն էլ դա լինի, որ նման է տեսահոլովակը Կանադայի լիբերալների։ Դուք չեք հայոյում։ Մենք չենք հայոյում, ընդհակառակը մենք ասում ենք, որ այդ միջավայրին պետք է վերջ տալ, որովհետև հունիսի 20-ը կամ կարող է լինել նոր ճգնաժամի օր, երբ որևէ կողմ, որը չաղթի, դուրս գա փողոց, ինչը մենք արդեն տեսնում ենք, որովհետև երկու ուժերն էլ եւ քաղաքացիական պայմանագիրը բան։ Եվ մենք համերաշխություն ենք կարողում եւ ասում ենք, եթե համախմբված եւ միասնական չլինենք, արտաքին մեր սպառնալիքները էլ ավելի են խորանալու, եւ այդ ժամանակ ինչ պետք է լինի մեր պետականության հետ, ես չգիտեմ։ Հիմա մի փոքր բացենք, ինչ ասել է համազգային համերաշխություն։ Իհարկե քաղաքականության մեջ ասում են երբեք մի ասա երբեք, բայց հիմա դուք հաշտեք համերաշխ եք իշխանության հետ, գործող իշխանության հետ, հաշտեք Հայաստան Դաշինքի հետ, մյուս դաշինքների հետ, կամ ինչպես եք տեսնում Հայաստան Դաշինքի եւ քաղաքացիական պայմանագրի հաշտությունը։ Մեր օրակարգն է, որպեսի բոլոր այդ ուժերը ընտրությունների արդյունքներով, եթե քաղաքացիները այդպես քվեարկեն, կնքեն ըստ էության համերաշխություն
եւ ձևավորեն միասնական կառավարություն եւ այդ բաժանարար գծերը վերացնեն, որովհետեւ ես հիշեցնում եմ, որ պատերազմի ընթացքում բոլորը միակամ էին, բոլորը կապի մեջ էին իրար հետ։ Հիմա այսինքն մենք պետք է սպասենք հաջորդ պատերազմին, նոր որոշենք միավորվել, բայց կրկին ուշ լինի։ Մենք կարծում ենք, որ պետք է միավորվել, ջանքերը ներդնել, դա իհարկե բացառում է վարչապետությունը երկու իրար ոչնչացնել ցանկացող Բևեռների, նկատի ունեմ Փաշինյանի վարչապետությամբ կոալիցիան մենք բացառում ենք, ինչպես նաև բացառում ենք Քոչարյանի վարչապետությամբ կոալիցիան, եւ ազգային համաձայնությունը պատկերացնում ենք այլ ձևաչափով, կոնսենսուսային ձևաչափով, որտեղ նպատակը կլինի ոչ թե ուժերի կողմից մեկը մյուսին ոչնչացնելը, այլ ընդհանուր գործին միանալը։ Լավ, ասացիք, թե ինչ սպասենք հաջորդ պատերազմին, որպեսզի միասնական լինենք, դա ազգային նկարագիր է։ Ես Գևորգ Էմին հիշեցի, զատված, հատված եւ սակայն մի, երբ սպառնում է թշնամին։ Հետաքրքիր դեպք որն է, մենք շատ ենք սիրում կրկնել, որ հայ ժողովրդի ուժը միասնականության մեջ է, բայց այսքան պարակտված ես չեմ հիշում երբ էին եղել, կամ հիշում եմ ավելի իմ գոնե իմ վաղ տարիքում 2008 թվականի նախընտրական պրոցեսին, այն ժամանակ իրար անվանում էին թաթար մոնղոլներ, հիմա անվանում են թուրքեր, մեկը ասում է նրանք թուրք են կամ նման են իրենց գործողություններով, մյուսն էլ պատասխանում է՝ դուք որ թուրքեի, ձեզ որ թուրքեին ասում, մենք ուր ենք։ Այս ռետորաբանությունը, իրենք ինչ ուզում են իրար ասեն, թող ծեծեն իրար, բայց պրոբլեմը նրանում է, որ իրենց համախոհները, ովքեր մեր հարևաններն են, մեր բարեկամներն են, լսում են դա, եւ այդ ատելությունը տարածվում է իրենց միջև վատագույն սցենարով կամ չգիտեմ միջին թվերով, ա թող յուրաքանչյուրը տանի 20 կամ 30%։ Դա նշանակում է, որ 20-30% մեր հասարակությունը, այսինքն մեր հասարակության 1/4 կամ 1/3-ը մնալու է լարված իրավիճակում եւ կամ ցանկանալու է արտագաղթել կամ ցանկանալու է ընդվզել։ Այս իրավիճակի միակ լուծումը կլինի, որ քաղաքական առաջնորդները նստեն մի սեղանի շուրջ, բայց դա կլինի ոչ թե իրենց ողջամիտ եզրահանգմամբ, այլ քաղաքացու քվեով, եթե քաղաքացին քվեարկում է Լուսավոր Հայաստանի օգտին որպես համախմբման օրակարգ, նշանակում է նա ունի կամարտահայտություն, որ բոլոր ուժերը պետք է միավորվեն։ Որտեղից եք վերցրել այդ 40-45% թիվը չկողմնորոշվածների։ Որևէ հարցում, որ իրականացվում է, մարդկանց գրեթե կեսը հրաժարվում են պատասխանել, կամ ասում են դեռ չեմ որոշել, կամ ասում են չեմ պատասխանելու, եւ մենք կարծում ենք, որ եթե իրենք լինեին գործող իշխանության կամ օրինակ Հայաստան Դաշինքի որպես երկրորդ բևեռ աջակիցներ, ապա բաց դրա մասին կխոսեին։ Ես կարծում եմ, որ այդ մարդիկ կողմնորոշված չեն։ Նախընթաց տարիներից մնացած վախեր, երկյուններ, բան։ Իհարկե, դա էլ կլինի, բայց ես կարծում եմ հիմնական մասը դեռևս չի կողմնորոշվելուն պետք է քվեարկի եւ փնտրում է այլ ընտրանք։ Եվ եթե իսկապես քաղաքացիների փնտրտուքը այլ ընտրանքի միջև է, ապա մենք ասում ենք, որ ներկայ իշխանությունների այլ ընտրանքը նախկինները չեն, նախկինների այլ ընտրանքը ներկաները չեն։ Կա հնարավորություն այլ ընտրություն կատարելու, մենք հանդես ենք գալիս այդ դիրքերից եւ նաեւ ասում ենք, որ մեզ տված քվեն, դա քվե չէ, որ Լուսավոր Հայաստանը ինչ-որ մանդատներ ունենա, դա քվե է, որ համերաշխության օրակարգը կյանքի կոչվի։ Մենք դրա ջատագովը պետք է լինենք ամեն պահի, ուզում եմ ես քննադատեն, ասեմ, որ դուք լավ ընդդիմություն չեք, կամ չգիտեմ, ձեր գործառույթները լավ չեք կատարում, եթե մենք տեսնում ենք, որ մեր պետության սպառնալիքների լուծման բանալին դա միավորվածությունն է, համախմբվածությունը, ապա այլ տարբերակ չկա։ Այսինքն կարծում եք, որ ձեր այս ուղերձը համերաշխության բավարար է, որպեսզի ձեր կարծիքով չկողմնորոշված 40%-ը Լուսավոր Հայաստանին ցայնտա։ Պատկերացրեք, հունիսի 20-ին որևէ ուժ չի ստանում բացարձակ մեծամասնություն, ոչ գործող իշխանությունը եւ ոչ էլ Հայաստան Դաշինքը, որը համարվում է ֆավորիտ ուժերից մեկը, եւ Լուսավոր Հայաստանը ստանում է այդ 40%-ի գերակշիռ մասը եւ այսպես մերանի դեր է կատարում, շաղախի դեր է կատարում։ Ինչ պետք է անեն երկու ուժերը։ Կամ պետք է որոշեն գնալ երկրորդ փուլ, շարունակել ոչնչացնել միմյանց, որի արդյունքը անխուսափելիորեն ուժերից մեկի պարտությունն է լինելու,
cam համաձայնել, ձևավորել համընդհանուր կոալիցիոն կառավարություն, մի կողմ դնելով իրենց տարաձայնությունները, որովհետև սրա վերջը պարզապես չի երևալու, ով ընտրվի իրենցից, մյուսին փորձելու է ոչնչացնել, եւ հիմա մենք տեսնում ենք, որ քաղաքապետարանին իրազեկում է տրված եւ քաղ պայմանագրի եւ Հայաստան Դաշնակի կողմից զարգացումներին կգանք։ Ես ձեր խոսքից զգացի, որ դուք էլ եք ընդունում այն տարածված խոսակցությունները, որ իրականության մոտ է կամ հենց իրականությունը, որ ընտրությունները երկբևեր են այս պահին եւ հիմնական պայքարողները գործող իշխանությունն է եւ Հայաստան Դաշինքը։ Ես ճիշտ հասկացած եմ տողատակերը։ Այո, ընտրությունները երկբևեր են, ինչքան էլ որ մենք դրա դեմ պայքարենք, եւ դուք այդ երկու բևերների մեջտեղում եք։ Եվ մենք այդ երկու բևերների մեջտեղում ենք եւ կամ պետք է թողնենք, որ այդ բևերները բախվեն միմյանց, բախելով իրենց համակիրներին, կամ պետք է բաժանարար գիծ հանդիսանանք եւ փորձենք այսպես միավորման գործընթացը կյանքի կոչել։ Բայց այդ երկու բևեռների մեջտեղում ոչ միայն Լուսավոր Հայաստան կուսակցությունն է, այլ ավելի քան երկու տասնյակ կուսակցություններ։ Ինչու եք կարծում, որ մարդիկ պիտի ասեն՝ գնանք Լուսավորին ընտրենք եւ ոչ այդ երկու տասնյակ կուսակցություններից որևէ մեկին։ Ասենք, ի՞նչ եք ասում, բացի համերաշխությունից, որ ես օրինակ որպես ընտրող լսեմ, ասեմ, չէ, ես իմ ձայնը պիտի տամ Լուսավոր Հայաստանին, թող Էդմոն Մարուկյանը գա եւ մեզ փրկի։ Նախ մենք մեր առնվազն վերջին 3 տարիների գործունեությամբ ապացուցել ենք, որ անգամ մեզ համար ամենաոչ շահեկան իրավիճակում մենք հանդես ենք գալիս համերաշխության դիրքերից, եւ դրա վառ օրինակն է Մարուկյանի երրորդ ճանապարհի տեսանյութը, որը մեր օպոնենտները նախորդ տարիներին ինչքան միջոց ունեին, դրեցին, որ տարածվի, բայց հիմա չեն տարածում այն մի պարզ պատճառով, որովհետև այդ ժամանակ Մարուկյանը ճիշտ էր, որովհետև այդ իրավիճակում, բախումնային իրավիճակում ինքը փորձում էր զսպող դեր կատարել եւ մեզ որևէ կողմին չմիանալու համար երկու կողմից էլ հավասարապես վնասում էին եւ այլն։ Բայց այդ ժամանակ բախումներ չկային և քաղաքական հաշվարկների առումով պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանն էր ճիշտ եւ ոչ Մարուկյանը։ Այո, մենք կարող ենք ցանկացած նման սուր իրավիճակում ձեռքերս ծալած նստել, հուսալով, որ բախումներ չի լինի, բայց հետո մի հատ էլ մարտի 1-ը կրկնվի եւ մենք կրկին, ասենք 10-20 տարի շարունակ գնանք ինչ-որ մի հատ այլ հուշահամալիրի մոտ ծաղիկներ դնենք։ Ես կարծում եմ, որ դա մոտեցում չէ սпасել նման իրավիճակի, այլ եթե քաղաքական ուժը իր մեջ ունի այդ համերաշխության օրակարգ, ապա դա իրենն է, դա հնարված մի հատ թեժ չէ, եւ ես կարծում եմ, որ առաջին պատճառը դա է։ Երկրորդ պատճառը, որ մյուս ուժերի միջև քաղաքացին կարծում են ընտրություն չի կատար, եւ հարցումներն էլ դա են ցույց տալիս։ Այն վերջնաժամկետի օրը, մայիսի 26-ին, երբ կուսակցությունները իրենց թղթերը հանձնեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով, ուժերի մեծ մասը իրենց գրանցումը ստացել են հենց այդ օրը, այսինքն գրանցումը ստացել են արդարադատության նախարարությունից, տարել են կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Եվ փոշիացնելու են։ Կան կուսակցություններ, ովքեր բավական ճանապարհ են անցել, ավելի երկար, քան դուք։ Գուցե կան, բայց որոնք են այդ կուսակցությունները։ Դրանք հիմնականում կուսակցություններ են, որոնք ասում են, ընտրությունների արդյունքներով մենք միանալու ենք Փաշինյանին, կամ ասում են, ընտրությունների արդյունքով միանալու ենք Քոչարանին։ Մեկը ասում է, կմիանանք։ Դուք էլ ասում եք, ընտրությունների արդյունքներով մենք միանալու ենք Փաշինյանին եւ Քոչարյանին։ Մենք ասում ենք, որ համախմբելու ենք նրանց, եւ դա տարբերվում է նրանից, որ ասենք, եկեք միանանք Փաշինյանին, մի կացին էլ մեզ տվեք նախկինների գլուխը կտրենք, եւ տարբերվում ենք մյուսներից, որոնք ասում են, եկեք մենք էլ կմիանանք նախկիններին, կօգնենք ավելի արագ ներկաներին ճամփել։ Այս երկու մոտեցում ըստ էության ոչ կասնով եք պատրաստում, ոչ ներկաներին ճանապարհել եք պատրաստում։ Մենք պատրաստում ենք նրանց համախմբել, որովհետև ըստեղ ոչ թե խնդիրը Փաշինյանն է կամ Քոչարյանը, այլ կրկնում եմ, իրենց աջակիցներ կան, երկուստ էլ ունեն աջակիցներ, դա անխուսափելի է։ Մեր հասարակության մաս են կազմում նրանք։ Մենք այդ մարդկանց, մեր պետության բնակչության 1/4-ը ինչ են կարող դուրս թողնել բոլոր գործընթացներից եւ ասենք արտագաղթ թե կամ դուրս եկեք փողոցներ, մի հատ էլ դուք փողոց փակեք, դա ճանապարհ չի, որևէ տեղ չի տանում։ Հա, ես ունեմ նախասիրություն, ասենք կուզեի, որ այս իշխանությունը վաղուց արդեն հեռացած լիներ, բայց իմ նախասիրության հարցը չէ, քաղաքացիների ընտրության հարցն է։ Մարդիկ գնալու են եւ ինչ որ տոկոսային հարաբերակցությամբ ընտրեն գործող իշխանությունը, եւ ես իմաստով մենք դրա հետ հաշվին չնստել պարզապես չենք կարող։ Իրավիճակը ինչ որ առումով խիստ մոտավոր նման է 2018-ին։ Իշխանությունը հայտարարում է, որ սա ըստ էության հեղափոխություն է նորից լինելու, այս անգամ ոչ բռնի պողպատյա հեղափոխություն, նորից պայքար նախկինների դեմ եւ նորից Լուսավոր Հայաստանը իր երրորդ ճանապարհով։
Նախ ես կասեմ, որ նման չէ իրավիճակը, որովհետև կարծում եմ, որ հիմա հնարավորություն է ստեղծվել ոչ թե հեղափոխական փողոցային գործընթացների միջոցով, ես կարծում եմ, որ ընտրությունների միջոցով, էվոլյուցիայի միջոցով հիմա հնարավորություն է ստեղծվել փոփոխություն անելու, մեկ, եւ երկրորդ, այդ պողպատյա մանդատի հետ կապված վերջերս մի գործ չէ զրույց ունեցանք եւ հիշեցինք հայտնի կարգին հաղորդման սքեթչը, որ ֆուտբոլային խաղացողը մարզչին ասում է գնում եմ խփեմ եւ բոլորը այսպես մտահոգված նայում են, մարզիչը ասում է գնա խփի, մեկը ծուրա խփելու է, հիմա այդ որ ասում են պողպատեա մանդատը տվեք, տվեք այդ մանդատը, մեկը ոչ մի բանի չի ծառայելու, ինչ կարողացան անել այսքան ժամանակահատվածում ամբողջ լիազորություններով, որտեղ հաջողեցին, որ հիմա այլ կրկին մանդատը ստանան, կրկին փորձ անեն. Ես կարծում եմ, որ մեր հայրենակիցները այդուհանդերձ հասկանում են, որ այս իշխանություններին ձայն տալու միակ երաշխիքը իրենց տրամաբանության մեջ, դա նախկինների վերադարձը կանխելն է, հա, որովհետև ինչ ակնկալիք կարող ես ունենալ ոչ պրոֆեսիոնալ, ոչ մեկին չլսող, հայոյող, գորգորացող իշխանությունից, չեմ կարծում, թե ինչ-որ մեկը դրական սպասում ունի, ունի սպասում, որ նախկինները չգան, եկեք իրենց ընտրենք, սա է միայն։ Այդ դեպքում ինչու չեն ասում, այսինքն, հա, հույս ունեք, որ կասեն նախկինները չգան, բայց լուսավորին ընտրենք, լուսավորը կնա համեր աշխատությունների։ Այո, եւ դրա համար մեր կարգախոսն է կայլ ընտրանք քվյարկիր եւ մենք բակ առ բակ գնում ենք եւ ասում ենք, որ նախկին արատավոր համակարգի եւ ներկա ապիկարության միջեւ կայլ ընտրանք, այդ ընտրությունը երկու վատերի միջեւ չէ, ընտրությունը կա ընտրություն, կայլ ընտրանք եւ պետք է պարզապես գնալ եւ քվյարկել, պետք է մեզ շանս տալ, որովհետեւ գիտեք երկու ուժերին էլ, եւ Քոչարյանին, եւ Սերժ Սարգսյանին, եւ Փաշինյանին ժողովուրդը շանս տվել է, տեսել ենք արդյունքը, հիմա եթե պետք է կրկին շանս տա նոր արդյունք է ակնկալում, նույն արդյունքը պետք է լինի։ Հիմա ձեզ շանս տա, որ ինչ ակնկալի։ Կոնկրետ իրավիճակներ ունենք, կոնկրետ իրավիճակ ունենք, բարդ իրավիճակ ունենք, բարդ խնդիրներ ունենք, հիմա ես չթվարկեմ, հա, պատերազմ, հետո ստեղծված իրավիճակ, սահմաններ, գերիներ եւ այլն։ Բանաձևը հետեւյալն է, մենք կարծում ենք եւ պարզ դրա մասին խոսում ենք առանց գլուխ գովանության, որ այս իրավիճակում մեկ ուժ կամ մեկ անձ առավել եւս ունակ չի ձևավորելու այնպիսի կառավարություն, որը արդյունավետ կառավարում կիրականացնի։ Այսինքն ճանապարհային քարտեզ ունեք կոնկրետ այս խնդիրը, մենք այսպես ենք ուծել։ Դա ծրագրային մասը, դրա մասին առանձին կխոսենք, բայց եթե մենք չենք ներգրավում բոլոր ոլորտների պրոֆեսիոնալներին, ընդդիր մի հատ ծրագիր ունենք, տալիս ենք մի նախարարի, որը չի տիրապետում, կառավարման փորձ չունի, այդ ծրագրի հետ ինչ է անելու, ինչ պետք է անի, եթե նա դրա հմտությունները չունի։ Դրա համար մենք ասում ենք, որ բոլոր ուժերում, կամ բանիմաց եւ պրոֆեսիոնալ մարդիկ, բոլոր ուժերից այդ համախմբումը պետք է իրականացնել։ Գերիների արձի հետ կապված մենք ասում ենք, որ դա ժամանակի հարց է, պետք է հետևողականորեն քայլեր ձեռնարկել, անընդհատ միջազգային ամբիոններից դրա մասին խոսել, նախորդային 15 գերի վերադարձան, սա ինչ դիտարկում ունի։ Սա ձեռք բերում է, սա հնարավորություն է գործընթացը շարունակելու, որքան հասկացա ամիսներ է դա տևել, հույս ունենանք այդքան երկար չի տևի մյուսների վերադարձը, բայց ինձ համար կարծում եմ սա հետևյալն է, եթե սա դուրս է մնում ներքաղաքական շահարկումների դաշտից, ապա խնդրի կարգավորումը շատ ավելի հեշտ է դառնում, որովհետև ըստ էության սա հումանիտար ահաբեկչություն է, այն ինչ որ իրականացնում է Ադրբեջանը, եւ մյուս կողմից, երբ նոր բանակցող գա, մարդով այդ բանավոր պայմանավորվածություններին տուրք չի տա, իրավիճակը կարծում եմ կտրուկ կարող է փոխվել, բայց մենք այն ուժերից չենք, որ ասում ենք հեսա գալու ենք 5 րոպեում գերիների վերադարձը հարցը կլուծենք, կամ մի շաբաթում, ինչպես վերջերս մեկ այլ ուժ հայտարարեց, այն ուժերից չենք, որ ասում ենք հեսա գիտեք Շուշին ու Հադրուցը ձերքեն հետ ենք բերելու, բայց այն ուժերից ենք, որ ասում ենք լղին տարածքային ամբողջականությունը մեր թիրախներից մեկն է եւ պետք է լինի արտաքին բանակցային գործընթացի հիմք, գերիների մասով անշուշտ պետք է ամենօրյա ջանքեր գործադրենք, եւ ասում ենք, որ պետք է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահաների ձևաչափը վերականգնվի, որովհետեւ դրա այլ ընտրանքը էլ ավելի խորացող Թուրքիայի մասնակցությունն է։ Դուք ասում եք ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափը պետք է վերականգնվի, իշխանությունը նույն բանն է ասում, եւ ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափը կարծես թե վերականգնվում է, այդտեղ տարբերությունը որ։ Տարբերությունը նրանում է, որ այսօր այս իշխանությունը չունի արտաքին գործերի նախարար, չունի արտաքին
գործերի փոխնախարար, առաջին տեղակալ, երկրորդ, երրորդ։ Այս իշխանությունը այսօր չունի արտաքին քաղաքականության իրականացնող բարձր պաշտոնյա։ Նախարարը հրաժարական է տվել, փոխնախարարները չկան։ Երբ մենք ասում ենք, որ ուներ կլինեն, կձևավորվի խորհրդարան, հա, ինչ-որ մեկին, ասենք, այսինքն ինչ-որ մեկին, որ ենթադրենք պայմանականորեն ասած այս երկու տարվա ընթացքում ԱԺ-ի արտաքին հարաբերությունների այդ հանձնաժողովի դահլիճում մի քանի ժամ գտնվել է, կբերեն կնշանակեն նախարար, որովհետև իրենց կադրային բանկում տեսնում ենք, որ այլ մարդ չկա։ Իսկ իրենք կադրային բանկում, ով մեր կադրային բանկում կան արտաքին հարաբերությունների պրոֆեսիոնալներ, անուններից մեկը կարող եմ տալ Տարոն Սիմոնյանը, մյուսը կարող եմ տալ մեր ցուցակի, ձեր ցուցակում չի, բայց մեր թիմի մաս է կազմում, շարունակելու է իր գործունեությունը հասարակական դաշտում, մեր թիմակից է, թե իրավաբան, նա իրավաբան է, բարձրակարգ համանդրական, այո, կարող եմ վստահ ասել, որ կարող է Արտյոմ Գեղամյանը, ով մեր ցուցակի երկրորդ համարն է, միջազգային իրավաբան, միջազգային արբիտրաժային դատարաններում բարձր որակավորման մասնագետ, եւ ես վստահեցնում եմ ձեզ, որ դիվանագետ չունեք, պրոֆեսիոնալ դիվանագետներ կան, որոնք պետք է ներգրավեն, ինչ մենք չունենք մեր թիմում, այն որ ասում ենք զորով չենք դնելու մարդկանց այս կամ այն պաշտոնների, բայց ես վստահաբար ասում եմ, որ ասենք արտաքին քաղաքականության մշակման առումով, արցախյան հարցի հիմնական ուղղությունների առումով, օրինակ Տարոն Սիմոնյանի ելույթներին երբ լսում ես, հասկանում ես, որ անգերազանցելի տեսակետներ ունի, բայց դա չի նշանակում, որ այդ գործընթացը կրկին պետք է մի ուժ միանձնյա իրականացնի, այստեղ պետք է բոլոր խելացի գլուխները համախմբվեն, անկախ նրանից կուսակցական է թե ոչ։ Շատ դեպքերում ելույթները մի հարթություն են, պրակտիկ աշխատանքը, պրակտիկ փորձը մեկ այլ հարթություն է, այնպես չի, որ եթե խելացի շատ լավ ելույթ ունեցավ այս պարագայում, ինքը կարողանա որևէ մեկը խոսքը, ճիշտ է, բայց եկեք անցած ճանապարհը նայենք, եկեք տեսնենք, թե ես ուղղակի չեմ ուզում անուններ տալ վիրավորական չլինելու համար, բայց այն մարդիկ, ովքեր այսօր խորհրդարանում զբաղվում են Հայաստանի արտաքին քաղաքականությամբ, քաղաքականություն են մշակում, իրենք դրանից առաջ ինչ գործունեություն են ծավալել, հա, ինչ-որ մի տեղ կենցաղային ինչ-որ պարտականություններ են ստանձնած եղել, որևէ բանի կառավարչական փորձ չունեն, չեմ ուզում անուն տալ, բայց որ տամ մարդիկ կհասկանան եւ կհասկանան, որ Տարոն Սիմոնյանի հետ համեմատության եզրը պարզապես չկա, սա է իրավիճակը։ Կար ժամանակ նախորդ ընտրություններից հետո, երբ Լուսավոր Հայաստան կուսակցությունը հայտարարում էր, թե ինքը հաջորդ իշխանությունն է Հայաստանի։ Հիմա ասում եք, եթե մենք անցնենք խորհրդարան եւ եթե մեզ այդ 45%-ը ձայն տան, մենք ներկայացված լինենք, մենք կփորձենք համերաշխության բերել երկու բևեռներին եւ ստեղծել, ձևավորել, ինչպես եք ասում, ազգային համաձայնության կառավարություն։ Այսինքն ձեր քաղաքական հավակնությունները փոխվել են, ինչու են փոխվել։ Մենք մեր ամբիցիաները պատերազմից հետո դրել ենք մի կողմ, այո, որովհետև տեսնում ենք, որ ամբիցիաների պայքարը, որը տարան երկու հիմնական բևեռները, նախկին եւ ներկայ իշխանությունները երկու տարի շարունակ, եթե դուք մինչեւ պատերազմը ասում էիք, որ մենք հաջորդ իշխանությունն ենք, պատերազմից հետո եթե համարում եք, որ սա միայն իշխանության կամ իշխանության եւ ընդդիմության միաժամանակ թույլ կողմն է, հա, նրանք են մեղավորը այս ամենի, ինձ թվում է առավել եւս պիտի ասեիք, որ մենք ենք հաջորդ իշխանությունը, որովհետեւ նախորդը նախապատրաստել է, գործողը այդպես շատ ուժեր են ասում, այդ ռետորաբանությամբ առաջնորդվում, բայց դա նախ բացառող տեսակետ է, մեկ։ Երկրորդ, պետք է իրողությունների հետ հաշվի նստել։ Այդ իրողությունները նրանք են, որ նախ Փաշինյանի հետևողական ջանքերով եւ գործադրած թե պատահական, թե միտումնավոր ջանքերով նախկին իշխանության ներկայացուցիչը դարձավ իր թիվ մեկ քաղաքական օպոնենտը, պարոն Քոչարյանը, ով ըստեղության իր մասնավոր գործունեությամբ էր զբաղված մինչև 18 թվականը եւ դրանից հետո, այն գործընթացները դարձավ հիմնական օպոնենտը, դուք հրաժարվեցիք իշխանություն ունենալու ձեր հավաքությունից։ Ոչ, թե դա է, ես ասացի, ընդհատեցիք իմ միտքը, որ պատերազմից հետո մենք որոշեցինք, որ մեր բոլոր ամբիցիաները, այդ թվում եւ այն մեր թեզը, որ ասում ենք, թե պետք է առաջադրենք Մարուկյանին որպես վարչապետի թեկնածու նոյեմբերի 9-ից հետո եւ խորհրդարան ընտրի, գործընթացները այնպես ընթացան, որ մենք
տեսանք, որ այդ հնարավորությունը, այդ ճանապարհը միայն խորացնելու է մեր ներքաղաքական լարվածությունը, եւ մենք ասացինք, որ վարչապետի թեկնածու այդ փուլում չենք առաջադրելու։ Եվ հիմա էլ, երբ մենք ասում ենք, որ ազգային համաձայնության կառավարությունը պետք ստեղծել, մենք այդտեղ էլ պատրաստ ենք այդ զիջումը գնալ, եւ չենք ասում, որ եթե բացառում ենք Փաշինյանի եւ Քոչարյանի վարչապետությունը, դա չի նշանակում, որ մենք պնդում ենք, ասում ենք, վարչապետ պետք է լինի միայն Մարուկյանը։ Պետք է այն քաղաքական ուժերը, որոնք ներգրավվածություն կունենան խորհրդարանում, եւ ինչու ոչ նաեւ խորհրդարան չանցած ուժերը, համատեղ որոշեն միասնական թեկնածուին, որպեսզի որևէ մեկ այդ թեկնածուի բաց թողումները կամ օբյեկտիվ խնդիրները չդարձնի շարկման առարկա եւ սկսի կրկին թուլացնել այդ իշխանությունը։ Մեր օրակարգը սա է, եւ դուք ճիշտ եք, մենք դրանից նահանջել ենք, մենք մի կողմ ենք դրել մեր այդ ամբիցիան, դրա օրն էլ կգա, դրա ժամն էլ կգա, բայց հիմա մենք ունենք արտաքին շատ կոնկրետ սպառնալիք եւ թշնամին մեր պետության տարածքն է հատել, եւ մենք չենք կարող ասել, գիտեք, չէ, մենք ունենք ամբիցիա, եկեք անպայման Էդմոն Մարուկյանը վարչապետ դառնա։ Էդմոն Մարուկյանը իր տեղն ու դերը քաղաքական դաշտում ունի եւ կդրսեւոր։ Չէ, դա եթե այդպիսի վիրավիճակ է եւ կուսակցություն ունի, ելքեր ունի, լուծումներ ունի, բանաձևեր ունի, ծրագրեր, եւ կարծում եմ, որ այդ խնդիրները առավելագույնս լավ ինքը կարող է լուծել, ինչու նահանջարնել եւ ինչու հրաժարվել այդ հավաքնությունից։ Որովհետեւ մենք կարծում ենք, որ մեր թիմում, օրինակ, բնապահպանության նախարարը դժվարանա մեջ բերելով կարող է լինել։ Շատ գերատեսչությունների ղեկավարներ պարզապես են սկզբունքով, որ մեր թիմակիցը լինի, մենք այդպես չենք պատկերացնում, եւ կարծում ենք, որ պետք է հավաքական ջանքով դա կյանքի կոչել մեկ։ Երկրորդ, մենք 3 տարի ինչ տեսանք։ Կար գործող իշխանություն, սուպեր լեգիտիմություն ունեցող, սուպեր վարկանիշ ունեցող, եւ կար ընդդիմություն, որը տիրապետում էր մեծ ֆինանսական եւ մեդիա ռեսուրսների, եւ իրենք միմյանց օր ու արև չէին տալիս։ Օբյեկտիվորեն, կեղծ, ճիշտ, օր ու արև իրար չէին տալիս։ Այդպիսի իշխանություն լինելը անեցք է, այսինքն եթե ինձ ասեին, դու կլինես Հայաստանում իշխանություն, բայց քեզ օր ու արև չեն տալու, ես մի քանի անգամ կմտածեի, ես կգնայի համախմբման ճանապարհով։ Դուք էլ օր ու արև չեք տալիս իշխանություն։ Որովհետև կար 80%-անոց իշխանություն, ես էլ անդիմադիր ավագանու անդամ 3 հոգանոց խմբակցությունից փորձում եմ այդ կերպ բալանսավորել, բայց այստեղ մենք խոսում ենք առելի մեծ ֆինանսական եւ մեդիա ռեսուրսների մասին եւ մեծ իշխանության մասին, երկու բավականին մեծ բևեռներ, որոնք փորձում են միմյանց ոչնչացնել եւ այդպես էլ չի ստացվում։ Հիմա քանի տարի մենք պետք է սպասենք, որ իրանք վերջնականապես իրենց վենդետաների հարցերը լուծեն։ Ու ինչ է մնալու մեր պետականությունից։ Դրա համար ես անգամ պատրաստ եմ Հայկ Մարությանի հետ հաշտվել, միայն թե այս իրավիճակից մենք կարողանանք դուրս գալ։ Հիմա ես ճիշտ հասկացա, որ Լուսավոր Հայաստանը մասնակցում է արտահերթ խորհրդարանական ընտրություններին, չունի վարչապետության հավակնություններ, չունի իշխանության հավակնություններ, եւ հավակնությունները համանապակվում են խորհրդարանում ներկայացված լինելու եւ մյուս երկու բևեռներին հաշտեցնելու շրջանակներ։ Ես կասեի, ոչ թե համանապակվում են, այլ դա շատ ավելի լայն օրակարգ է, քան ունենալ մեկ վարչապետ կամ ունենալ կամ լինել բացարձակ իշխանություն։ Եթե պետք է լինես բացարձակ իշխանություն եւ 3 տարի հետո ձախողես ամեն ինչ, որովհետեւ բոլոր կողմերից քեզ հարվածում են եւ հասարակությունն էլ պարակված է, այդ ինչպես պետք է այդ խնդիրը լուծես։ Եթե դա Էդմոն Մարուկյանի իշխանությունն է եւ հիմա մենք բանակում ունենք խնդիրներ, մարդիկ, ովքեր, չգիտեմ, Քոչարյանի կամ Փաշինյանի աջակիցներն են, իրեն զավակներին հանգիստ տալու են, որ գնան բանակ, թե ասելու են, ես այս իշխանությանը չեմ վստահի երեխա, որ տանեմ բանակ։ Այս խնդիրը անթաց շարունակվելու է։ Բանակը հիմա ինչի է թիրախի տակ հայտնվել, որովհետև բանակը դարձել է ըստ էության Փաշինյանի բանակը, Փաշինյանի կողմից կառավարվող բանակը։ Մարդիկ, ինչի կա այդ անվստահությունը, որտեղ ասում են, նա բանակը չի կարողանում կառավարել, ես չեմ վստահում իմ զավակին տալ, որ նրան տանեմ բանակ։ Որպեսի մոտեցումը չլինի, քաղաքական դաշտը նախ էլիտան պետք է ինքը համախմբվի, որպեսզի ժողովուրդը այդ համախմբվածությունը տեսնելով դե բանակի կառավարում իշխանությունը ասում է, որովհետև գլխավոր շտաբի պետը, նաև գլխավոր շտաբը, չասենք պետը, ունեցել է քաղաքական ազդեցություններ միուս ճամբարից, չմտնենք այդ աշ չատ։ Հա, բայց դա էլ ինչի՞ց է պայմանավորված։ Տեսեք, քաղաքական դաշտի բոլոր ընդդիմախոսները, 3 նախագահները հանդիպեցին միմյանց պատերազմի ընթացքում,
Բայց վարչապետը ըստեյության կարծում է, որ ինքը ինչ անում է ճիշտ է անում եւ պետք չէ ընդհանուր քննարկումների միջոցով դա անել։ Ես համոզված եմ, որ եթե Փաշինյանը այդ ընթացքում հանդիպեր երեք նախագահներին, նա հնարավոր է դրանից օգուտ քաղել եւ եթե մեզ հետ էլ քննարկումներ աներ ավելի շուտ եւ ոչ թե գալ պարզապես ինչ որ բան ընդդիմության գրպանը գցել կներեք բարիս համար, հետո ասեր, գիտեք, ընդդիմությունն էլ դրանում ներգրավվածություն ունի։ Եթե ինքը այդ համախոհությունը կարողանար ձևավորել եւ ներգրավել բոլորին, ապա իրավիճակը նախ այսօր այլ կլիներ, երկրորդ հիմա բոլորը չէին մեղադրի այս իշխանությանը եւ բանակին այս կամ այն ձախողման մեջ։ Համերաշխությունը ընդդրում է կոալիցիա։ Ճիշտ է, ընտրություններից հետո։ Ես նաեւ ճիշտ եմ տպավորությունը, որ դուք ձևակերպում եք կոալիցիան երկու բևեռների միջև ձեր մասնակցությամբ, բայց բացառում եք կոալիցիան, ձեր կոալիցիան, եթե անցնում եք իհարկե խորհրդարան, այս կամ այն բևեռի հետ։ Եթե վարչապետը Փաշինյանը, նշանակում է դա կոալիցիայի ԿՊ-ի հետ։ Մենք դա բացառում ենք։ Եթե վարչապետը Քոչյան, նշանակում է դա կոալիցիայի Հայաստան Դաշինքի հետ։ Մենք դա բացառում ենք։ Մենք ընդունում ենք եւ ջատագովում ենք միավորումը։ Եթե տարբերակ, որ խորհրդարանում հայտնվել են ամենաշատ ցայներով այս երկու կուսակցությունները, այս երկու քաղաքական ուժերը։ Հիմա վարչապետը պիտի լինի կամ այստեղից, կամ այնտեղից։ Ես այդ կարծիքը։ Դուք ասում եք, եթե այստեղից է, ուրեմն մենք համաձայն չենք, եթե այնտեղից է, մենք համաձայն չենք։ Գիտեք, Էդմոն Մարուկյանն էլ նման հավակնություն չունի վերջը։ Ո՞վ էլ իրենցից լինի, հասարակություն, այսինքն մեջտեղից կիսվելու է։ Իրենցից մեկը չեղավ, եղավ երրորդ մարդ։ Դուք այդ հավակնությունը չունեք։ Չէ, դուք այդ հավակնությունը չունեք։ Մենք դա կարող ենք անել, բայց ասում ենք պատրաստ ենք դա էլ զիջել, բայց հիմա անուններ կարծում չենք քննարկելու, չէ՞։ Դրանք այդ հարցը քննարկվելու է այդ համաձայնության կառավարության ձևավորման գործընթացում, այդ ուժերի առաջնորդների կողմից, հասարակության համար ընդունելի տեխնացուի միջոցով եւ իշխանությունը բալանսավորված կերպով բաշխելու միջոցով, որպեսզի որևէ մեկը չասի, որ ես ներառված չեմ, դուրս գա փողոց ու կրկին, ասենք 10-20 հազար ժողովրդով փորձի փողոցներ փակել։ Այդ ճգնաժամի վերջը չի լինելու։ Դրա վերջը պետք է լինի, որ կամ ուժով ծրեն ջարդեն, որը մի անգամ մենք արդեն տեսել ենք, կամ ինչ որ կերպ համերաշխության օրակարգ ստեղծել։ Ընդ որում էստ հիմա այդ 10-20 հազար կամ ավելի, չգիտեմ, հոգով փողոց դուրս գալու հերանակարը կա այս ընտրությունների քվեարկությունից հետո։ Ուրեմն հունիսի հետաքրի բան տեղեկացնեմ մեր այլենակիցներին։ Հունիսի 20-ից հետո 20 ընտրության օրն է, 21-ին, 22-ին, 23-ին եւ 24-ին քաղաքացիական պայմանագիրը եւ Հայաստան Դաշինքը ամրագրել են ազատության հրապարակը եւ հանրապետության հրապարակը, ինչ որ գործընթացների համար, որը բոլորիս համար պարզ է, որ դրանք հետընտրական գործընթացներ են։ Այսինքն 4 օր ամրագրել են, որ մի քանի տասնյակ հազար քաղաքացիներ պետք է դուրս գան փողոց։ Այդ ընտրություններից հետո ո՞վ է փողոց մարդ դուրս անում, պարզապես այսպես համերաշխության տրամաբանության մեջ իրար ամենօր, իրար ամենօր ոչնչացնելու կոչեր են անում, հաղթանակը նշելու համար։ Հա, 4 օր, այն որ ասում է 7 օր, 7 գիշեր հաղթանակը նշեն։ Ցավալին այն է, որ մենք տեստում ենք, թե դա ինչի համար է արվում, երկու կողմից էլ հնչել է տեսակետ, որ եթե իրենք չախտեն, պարզ է այլ ձևակերպումներով, որ եթե ընտրախախտումներ լինեն եւ այլն, իրենք դրա հետ չեն հաշտվելու եւ դրա հետեւանքը տեսանելի է արդեն։ Հիմա մեր քաղաքացին կարող է նայել դրան, տեսնել եւ ընտրել իրենցից, ընտրել կամ մեկին, ով մյուսին կոչնչացնի եւ հակառակը, կամ ընտրել համախմբվածության եւ միավորման օրակարգը։ Այլ տարբերակ, այլ լուծում, այլ ելք էս իրավիճակից չկա։ Շնորհակալ եմ ձեզ եւս։ Պրինյուզի եթերում ազատ զրույցներ, ես զրուցում էի Լուսավոր Հայաստան կուսակցությունից ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Դավիթ Խաժակյանի հետ, կհանդիպենք։